Ողջույն բոլորին, երկարատև բացակայությունից հետո վերադարձել եմ կրկին unboxing-ի հոլովակով։ Այո, ունեմ Թեմուից պատվերներ ու որոշեցի բացումը YouTube-յան վիդեոների անեմ հենց այս հոլովակով, ինչ որ դուք սիրում եք։ Բացակայությունս ուներ հարգելի պատճառներ, ինչպես կարճ շորթերից, հա, ռիլերից հասկացել եք, մենք տեղափոխվել ենք նոր բնակարան, ու այս ընթացքը բավականին աշխատատար, ծանրաբեռնված էր ու ժամանակ չկար, որ ես վլոգներ նկարեի ու տեղադրեի ձեզ համար, բայց հուսանք կակտիվանամ ու կներկայանամ ձեզ նոր վլոգներով։ Դե ինչ, եկեք սկսենք։ Ես ուզում եմ սկսենք թերևս այս պաստավկայից, հա, որը որ պատվիրել եմ խոհանոցի լվացարանի համար։ Սա այսպես ամրանում է ու պիտի դրվի գուբկա ու ամանի հեղուկ, այդպես։ Չգիտեմ, իրականում սպասելիքս այդքան էլ չի արդարացել, որովհետև կարծում էի ավելի պողպատից է լինելու, հա, բայց պլաստիկ է։ Այս ներքևի հատվածը ավելի ձիգ, սա ավելի այսպես ճկվող, ինչը չգիտեմ, երկար կծառայի թե ոչ։ Տեսնենք, ինչքան որ ծառայեց։ Հաջորդը պատվիրել եմ այսպիսի, ինչ ասեմ սրան, այսպես ասեմ, սա նախատեսված է խմորը գրտնակելու համար, սեղանի վրա գցելու, հա, որ սեղանը ավելորդ չկեղտոտվի, այդպիսի, անունը չգիտեմ, եթե անկեղծ։ Եթե դուք գիտեք, մեկնաբանություններում ինձ ասեք։ Բավականին մեծ է, այո։ Սրա փոքր տարբերակն էլ կար, բայց այս չափն եմ ես նախընտրել։ Չափը վրան գրված է, կարծում եմ։ Եթե կցանկանաք արտիկուլները, ապա գրեք, որ ապրանքինը որ կուզեք, սիրով կուղարկեմ։ Սա բավականին մեծ է, կարծում եմ սրանից փոքրը հաստատ չարժի, շատ լավ է, գոհ եմ։ Գույներն էլ կա ի դեպ, չգիտեմ խի եմ ընտրել այս երանգը, բայց երևի նշված երանգներից սա հավանել եմ։ Այսպես։ Հաջորդը պատվիրել եմ այսպիսի գլխարկ Դանիի համար։ Կապույտ։ Հուսամ մեծ չէ։ Սիրուն է։ Գույնը շատ սիրուն, անուշ գույն է, ջինսի նման է։ Սա դնեմ, սա կտամ իրեն։ Մի հատ գրեք մեկնաբանություններում տեսնեմ, կարոտել էիք ինձ, թե ոչ։ Ու ամենաշատը վստահ եմ, որ այս տեսակ վիդեոներն էիք կարոտել։ Հաջորդը Դանիի համար այսպիսի բլուզ է, շապիկ, Ռուբիկ կուբիկով։ Սիրունիկ է։ Սա այսպես, որակն էլ է լավը, գոհ եմ։ Իրականում ես մի փոքր շտապում եմ, որովհետև պարապմունք ունեմ ու այս արանքում փորձեցի սա նկարել, արագ արանքից հանել, որովհետև հետո առհասարակ ժամանակ էլ չէի ունենալու։ Դրա համար այսպես արագ-արագ եմ փորձում անել։ Սա կրկին Դանիի համար է։ Ժամացույց, LED ժամացույց, այսպիսի LED ժամացույց, իհարկե ես դա դեռ կուսումնասիրեմ։ Զարմացած եմ, եթե անկեղծ, որովհետև սա պետք է գար սիրուն տուփով, ամեն մեկը իր տեղում սիրուն դրված, բայց չգիտես ինչ է, այսպես տոպրակով են ուղարկել, ինչը որ տխրեցնող է։ Այստեղ կա ուրեմն մատանին, վզնոցը և թևնոցը, այսպիսի էլ չեմ ուզում առանձին բացել, սա արդեն կտամ իրեն, ինքը կնայի, կհասկանա ինչը ոնց։ Սա այսպես։ Հաջորդը այսպիսի տաբատ, կրկին իր համար, Դանի համար։ Գույնը Սիերա կանաչավուն երանգի։ Իրականում ինքը դառնում է 12 տարեկան, բայց ես սա պատվիրել եմ 13-14 տարեկանի, որովհետև ինքը բավականին բարձրահասակ է ու տաբատները իրեն կարճ են նստում։ Հուսամ սա նորմալ կգա, չգիտեմ, թե չէ բոլոր տաբատները շատ կարճ է իրեն գալիս առհասարակ։ Սա էսպես, որակը վատը չի, լավն է։ Զգում եք ինչ արագ եմ նկարում, ինչ արագ եմ ասում ամեն բան, որ հասցնեմ, չգիտես ինչի։ Սա ինչ է։ Օ, հիշեցի։ Ես պատվիրել եմ գրքեր, սրանք բայց սովորական գրքեր չեն, այլ դեկորատիվ գրքեր են։ Պիտի փաստորեն ինքս հավաքեմ, ես չգիտեի, որ այս տարբերակով է գալու։ Այսպես ասած, դատարկ գրքեր են, տուփի տեսքով հավաքում ես, ինքը գրքի տեսք է ստանում ու դնում ես ինչ որ որպես դեկորատիվ սիրուն ինչ որ անկյունում ու սիրուն տեսք է հաղորդում։ Ես իհարկե այնտեղ իսկական գիրք եմ դրել, բայց դա կփոխարինեմ արդեն սրանցով։ Հետո արդեն երբ որ տունը պատրաստ լինի ամբողջական, այսպես հավաք, մաս-մաս պատրաստ չլինի, ամբողջական տունը ձեզ նույնպես ցույց կտամ։ Եվ այստեղ մնաց մեկ վերջ կարծես թե։ Ուրեմն, օղեր եմ պատվիրել կլոր։ Վերջերս կլոր օղերը սկսել են իմ դուրը գալ ու նմանատիպ օղեր էի ցանկանում, բայց այստեղի խանութներում կամ բոլորը մեծ էին, չափից դուրս մեծ, կամ ընդհանրապես չկային։ Դրա համար պատվիրեցի Թեմուից։ Գիտեք, անհնարին բան չկա Թեմուից, որ ուզես ու չգտնես, այսպիսի չափն էլ նորմալ է։ Այդպես։ Սա այդպես։ Սա եկեք վերջում։ Ինձ համար պատվիրել եմ վերնաշապիկ սպիտակ։ Ես առհասարակ վերնաշապիկներ շատ-շատ եմ սիրում, բայց հատկապես թուլություն ունեմ սպիտակ վերնաշապիկների հանդեպ ու պատվիրել եմ այսպիսի օձիքով, հետաքրքիր օձիքով, հիմիկվա այս թրենդային ձևով, հա, վերնաշապիկներից։ Թևերը այս տեսքն ունի։ Հետո իհարկե հագից կտեսնեք, բայց որակը վատը չէ։ Շատ լավն է։ Ու կարծում եմ հենց ինձ վրայով է, ես պատվիրել եմ L չափը, որովհետև եթե M-ը սովորաբար պատվիրում եմ, ընդհանուր լինում է, բայց թևերը կարճ է գալիս, դրա համար նախընտրում եմ M-ը։ Սա այսպես, որը որ պատվիրել եմ փորձնական, որպեսզի տեսնեմ ինչպիսին է, որ պատվիրեմ մի քանիսը նույնպես, իհարկե գուցե այլ մոդելի, այլ տեսակի, ես երբևիցե բաժակներ չեմ պատվիրել Թեմուից, բայց այս անգամ ցանկացա փորձեմ։ Պատվիրել եմ այսպիսի սիրունիկ բաժակ, սիրահարվեցի, շատ սիրուն է, շատ լավն է, այստեղ սառը սուրճ կարող եմ խմել, վայելել, շատ լավն է, չափ ավելի մեծ էի պատկերացնում, բայց ձեռքին շատ հարմար է, այնպես որ կարելի է էլի պատվիրել։ Ձեզ էլ խորհուրդ եմ տալիս, տեսակ ինչ ձևով է եկել, հաստատ կոտրվելու, կարծում եմ, շանսեր չունի։